Մայիսի 29-ին Գավառի Հայրապետ Խաչատրյանի անվան արվեստի դպրոցում նշեցին Հանրապետության տոնը։ Միջոցառումը մեկնարկեց ձեռքի աշխատանքների ցուցահանդեսով, որում ներկայացված էին թեմատիկ և այլ ստեղծագործություններ։ Այս նկարը ես նկարել եմ Հայաստանի առաջին Հանրապետությանը նվիրված տոնին, մի քիչ պատմեմ նկարիս մասին, ես այս նկարում նկարել եմ նատյուրմորտ, նկարել եմ մրգեր և կուժ և ծալքերով կտորներ, ուրախ եմ, որ այսօրվա ցուցահանդեսին իմ աշխատանքները ներկայացվում են։ Ցուցահանդեսում ներկայացված աշխատանքների հեղինակները նշեցին նաև, որ տոնական միջոցառումներին ցուցադրությունների ներկայացումները իրենց համար կարևոր են, որովհետև կարողանում են իրենց ստեղծագործությունները ներկայացնել ավելի մեծ թվով մարդկանց։ Այսօր մեր ցուցահանդեսն է և բոլորիս համար հիշարժան ու հետաքրքիր օր է, քանի որ այս ցուցահանդեսում ներկայացված են բոլորիս աշխատանքները։ Նվիրյալ նկարում պատկերված է իմ նկարը, որտեղ ես նկարել եմ քաղաքությունը, այսինքն դրությունները տանում են բոլոր երկրների դրոշները, ընդ որում պետք է այդ բոլոր նկարված դրոշների երկրները լինեն միշտ միասին, դա խորհրդանշում է հենց քաղաքությունը։ Ես շատ ուրախ եմ, որ իմ նկարը ցուցադրվել է այստեղ և իմ բոլոր ընկերներ որ եկել են այստեղ կարող են իմ նկարները տեսնել։ Ես նկարել եմ երկու կուժ, առաջին կուժը գունանկար է, իսկ երկրորդը գծանկար։ Ցուցահանդեսին հաջորդեց գեղարվեստական միջոցառումը, հնչեց հայոց օրներգը, այնուհետև հայրենասիրական կատարումներով հանդես եկան դպրոցի պարարվեստի և վոկալի բաժնի աշակերտները։ Միջոցառմանը ներկայացվեցին առաջին Հանրապետության կայացման մասին պատմական տվյալներ և կարևորվեց պատմական այդ իրադարձության դերն ու նշանակությունը հայերի ու Հայաստանի համար։ Հայաստանի Հանրապետությունը հռչակվեց հայկական ազգային խորհրդի կողմից 1918 թվականի մայիսի 28-ին Թիֆլիսում անդրկովպեսյան ժողովրդավարական դաշնային հանրապետության փլուզումից հետո։ Մայիսի 29-ին ՀՀ Արևմտյան և Արևելյան բյուրոյի նիստը Հովհաննես Քաջազնուն նշանակեց անկախ Հայաստանի առաջին վարչապետ։ Մայրաքաղաքը դարձավ Երևանը, վերջին վարչապետը Սիմոն Վրացյանն էր։ Հայաստանի Հանրապետությունը գոյատևեց 2 տարի, մինչև 1920 թվականի դեկտեմբերի 2-ը, երբ Երևան մտան 11-րդ կարմիր բանակի զորամասերը և անկախություն հռչակեց, և խորհրդարանը մայիսի 28-ը սահմանեց որպես ոչ օրաշխատանքային օր։ Միջոցառման ողջ ընթացքում դահլիճում թևածեց հայրենասիրական տրամադրությունը, որը լավագույնս կարողացան ապահովել արվեստի դպրոցի սաները։ Ալվարդ Մանուկյան, Վարդգես Խաչատրյան, Քյավառ հեռուստաընկերություն, Եղամա օր։